Երևանի, Երևանը առանձնահատուկ քաղաք է։ Ես մի քիչ այլ մտածում եմ Երևանի։ Երևանը ինձ թվում է նախ պետք է հայտարարվի արգելանոց հուշարձան ամբողջովի, որտեղ Երևանի պատմությունը հենց պարտադրում է, որ մենք իր նկատմամբ մի քիչ այլ մոտեցում ունենանք։ Երևանը դիմազրկվել է վերջի 50-60 տարվա ընթացքում և նաև իր բնակչության արեստացին։ Մենք գիտենք որոշ մեծ քաղաքները զարգանում են նաև գավառների շնորհիվ, բայց դա եթե դա բնականում ընթացք է, դա հասկանալի է, օրինաչափ է, ճիշտ է, բայց երբ որ արեստացին է լինում այդ բոլորը, այ օրինակ 60-ական թվերին Երևանում մասիններ սկսեցին կառուցվել և դատարկվեցին մեր սահմանամերձ տարածքները, մեր շրջանները, որտեղ կար կյանք և զարգացման ապագա կար, բերվեց, լսվեց արեստականորեն Երևան։ Այսօր Երևանը խնդիր ունի լիսկաթափվելու։ Իսկ լիսկաթափման միջոցը մեր պրովինցիաներում, այսպես ասած, գավառներում արդյունաբերություն կյանք ստեղծելն է, որպեսզի ժողովուրդը ամրանա։ Մենք եթե մտածում ենք մեր երկրի մասին, պետք է մտածենք նաև սկսած հենց Երևանից։ Երևանը մի տեսակ խորհրդանշական մեր մայրաքաղաքն է, դարեր շարունակ ունենալով պետականություն վերջապես վերականգնել ենք, և դա պետք է դառնար մի տեսակ խորհրդանիշը մեր ժողովրդի վերածննդի։ Եվ մեզ բնավ հարկավոր չի ոչ եվրոպաներին նայեք, ոչ էլ արևելքին։ Երևան ուներ իր կերպարը, որը շատ առանձնանում էր և շատ հետաքրքիր էր օտարների համար։ Մենք ինչ անում ենք, կարծես թե ուզում ենք, որ մեզ փաղակշեն, ասեն օտարի կարծիքը ինչպիսին է, ինչպիսին չի։ Առաջին մենք պետք է մտածենք մեր երկրի մասին, մենք ինչ որ անում ենք, մեր ժողովրդին, մեր երկրին, դա պիտանի է թե չէ, իսկ ուրիշի կարծիքը թող կարծվի դրա վրա։ Հիմա ընտրությունների, ես տեսնում, որ ավելի շատ մեր հանրությանը հետաքրքրում է, թե ով կդառնա քաղաքապետ, թե Երևանը ինչ ապագա կունենա։ Կառավարման մեր այսօրվա համակարգը կարիք ունի վերանայման։ Եթե այսօր խոսում են մեկ աղբից, մեկը շենքերի վերելակներից, բան, այո, այդ բոլորը անհրաժեշտ են մարդկանց ապրելու համար, քաղաքակիրթ միջավայրում, բայց այդ բոլորի համար համակարգը պետք է գործի, ոչ թե ծրանրած ցանկությամբ կամ ճաշակով։ Երևանը պետք է լինի մի այնպիսի կառույց, մի այնպիսի կառավարման հնարավորություն ունենա, որ ցանկացած մարդը, որ լինի, ոչինչ չկարողանա փոխել, այդ ընթացքը չկարողանա խաթարվել, թե չէ մենք ուսերս դնում ենք Պողոսի, Պետրոսի, ճաշակի կամ մշակույթի վրա։ ճաշակից դուրս է երկիր կառավարելը, դա չպետք է լինի մեկի ճաշակով, ամենագիտուն մարդն անգամ չի կարող լավ կառավարել, եթե չկա համակարգ։ Այսօր մեր ճարտարապետական վարչությունը գրեթե չի գործում, նրանք ամեն մեկ առանցին են, գլխավոր ճարտարապետ, ճարտարապետական վարչություն, էսթետիկական մաս, գազը, որը հետևում է կառուցապատման իրականացման Երևանի Երևանի։ Ես ինչեր եմ որոշում, որտեղ ես շուրջ 15 տարի այդ միջավայրում աշխատել եմ, ես որոշակյորեն հայտնի Երևանի խնդիրները և նաև ներկա խնդիրները։ Բացի Երևանը դարձավ հանրային շահ են ասում, ինչ են ասում, գերական շահ հասկացողության զոհը։ Երևանի կենտրոնի բնակչությունը զրկվեց իր ունեցվածքից, վտարվեց երկրից կամ քաղաքից, եկան տեղը լսվեցին ինչ-որ անհասկանալի կենդանիներ, անհասկանալի բաներ կատարվեցին։ Մենք պետք է վերանայինք նաև դա, որտեղ այդ օրենքը գործեց միայն Երևանի համար գրեթե։ Այդ գերական շահ կոչվածը, մինչև հիմա մարդիկ դա պայքարում է միջազգային դատարաններ և այն և այն։ Դա մի օրենք է, որը նաև հակասում է մեր կոնստիտուցիայի, մեր սահմանադրությանը։ Բազմաթիվ խնդիրներ կան, ես կուզեի մարդ լինի, որը ուղղակի սրտացա և նաև մասնագետների կարծիքը հարմար ու լսող մեկը լինի։ Ես չեմ ընդունում այսօրվա ընտրելու համակարգը։ Այդ ընտրական համակարգը, որ այդ կուսակցականացված է, իշխան էլ մարդ ուզադրա հաղորդական իր քաղաքին աշխատին չի կարող։ Պատկերացնում եք կուսակցության լիդերներից մեկը ասում է, դեց ինչ մարդը պետք է հողատարածքը հատկացնեն։ Ինչ պիտի անի, եթե մանավանդ մեծամասնությունն արկածում են կուսակցության ներկայացուցիչները քաղաքապետարանի ավականի կոչվածով։
Ավականին ոչ թե պետք է հեղինակությունների բաների վրա կառուցվի, լավ կլինի, որ հեղինակություն լինի, եւ նաեւ Երևանը ինչ որ չափով հասկանալու մեկը, հասկանում եք, բայց պետք է մի ավականին, լավ 60 հոգին ինչ են անում, բացի այդ, ակուսակցական ավականին չի կարող նպաստ քաղաքի աշխատի, նա նպաստ կաշխատի իր խմբակային շահի, ինչքան էլ լավ կուսակցություն դարի, ինչքան էլ այսօր կառավարության ղեկավարը հայտարարի, որ պետք է անկախ լինի, միևնույնն է կլինի այդ բանը, թեկուզ ներքին մանրովակներում, դրա համար պետք է Երևանը ղեկավարվի երևանցիների կողմից, մենք ունենք ամբողջ աշխարհում, քաղաքական աշխարհում, շինարարության կայացման համար կան օրենքներ որոշակի, օրինակ այսպիսի մի կետ, որտեղ եթե մի տարածքում որևիցե բան են ուզում կառուցել, բերում են նախագիծը, դնում են և բնակչության այդ տարածքի, այդ մարզի, այդ թաղի բնակչության կարծիքն են ավարտում, եթե ուզում ես եկեղեցի կառուցի, եթե բնակչությունը դեմ է, չեն կառուցի եկեղեցի, մենք այդպիսի կետ ունենք մեր կանոնադրության մեջ շինարարության, բայց դա երբեք չի օգտագործվում, երբեք չի տեսել եք, որ միտեղ գրվի և ասվի, ժողովուրդ ձեր կարծիքն եք հասկան, ուզում եմ իմանալ, ասենք կենտրոնում կամ Գավիթի շրջանում կամ չգիտեմ որ շրջանում, մի միջոցի բողոքն է, չէ՞, և այդ բոլորը դրա համար ժողովրդի սրտով չի շրջանել կատարում, որովհետև դա կամայական ուժեր ասվում, դրա համար լավ կլինի, որ ավականին կազմվի Երևան քաղաքի բնակիչներից մարդիկ, որոնք ընդգրկվեն, հնեաբաններ, պատմաբաններ նաև մասնակիցներ լինեն, ես հիշում եմ այսօր Զանգեզուրը Երևանի թոքն է, Երևանի առավելությունն է, Զանգեզուրը ժամանակին 76 թվականին ես նոր էի քաղաքաշինության անդամ, և բերվեց մի նախագիծ, որտեղ մի հատ ռեստորան պիտի կառուցվեր, այն ժամանակ նման բաներ չկար, և պետք է Զանգի հունը մաքրվեր բետոնով, քարելով, շացինում բանդակով, պարզվեց, որ դա հանցագործություն է, Զանգի ձորը սկսած Շամբայնի, Կորեայի ձորից շուրջ 300 000 տարվա բնակատերն է, որը չի ուսումնասիրում, շատ քիչ բան է ուսումնասիրում, ձեռնակաբերդի տակում 20-30 000 տարվա բնակատերն է, քաղաքական ընկերքը, և ժամանակին գիտնականները արգելեցին կապիտալ շինարարությունը Զանգի ձորում, ինչ է կատարում Զանգի ձորում, հլմյակ գնացեք մտեք, ամբողջ բետոնապատել են, երեկ ես ասում էի օպերայի դիմացի, ոնց այդ Սանտա Կաֆե ակուշում ինչ արանում, Թամանյանի դիմացի այդ այդի, որը նաև այդ դրոտորայի, ուրեմն ծառերը արդեն, որպեսի չերևա, որ դրանք չորացել են, բռնել հետել են հսկայական 50-60 տարեկան ծառերը, հետել են, որպեսի չերևա, այդ ծառերը մաման են իր դատապարտված, որտև ամբողջ տակը միատ պատված ռեստորան են շինել, ամբողջ տակը բետոնը պատված է, ես տեսել եմ աշտակի ընթացքում, այդպես բարբարոսություն մենք մեր քաղաքի նկատմամբ, որևիցե մեկը չի արել, թուրքը մեր քաղաքին հետ կամ վրաշի տվել, իշխան մեկ եք տալիս, դրա համար իմ առաջարկն է, որ կապ չունի ով կտրվի, իհարկե մարդ պետք է լինի, որը կուլտուրա ունի լսելու մասնագետների, կուլտուրա ունի իր համախոհների, որտեղ վերջապես քաղաքապետարանը մի հոգով չի կառավարվելու, քաղաքապետարանը ունի տարբեր ուրեմն ասվարեցները կառավարող հանգույցներ ունի, տեղակալներ ունի, խորտատուններ ունի, ես կցանկանամ ողել, որ լինի, ես բաները ինչ-որ ես ասում, սերը շատ կետերի իմանալը, բայց տեսնում, որ հետաքրությունը մենակ ով կդառնա քաղաքապետի վրա, ինձ համար միևնույն է ով կդառնա, բայց Երևան քաղաքը խնդիրներ ունի, որ ցանկացած քաղաքապետ և ավականին չեն կարող ուտել, դա կառավարության նաև խնդիրներ են, դա ամբողջ Հայաստանի խնդիրն է, որը կապված է նաև Երևանի հետ։